Ինչ վերաբերում է աղբահանության հատվածին, նախ մի շատ կարևոր արձանագրում եմ ուզում անել, որը կարծում եմ կարևոր է այն առումով, որ երևանցիները մաքսիմալ տեղեկացված լինեն։ Նախ եւ առաջ Երևանի քաղաքապետարանը, երբ որ ընդունում էր սանմաքրման նոր վճարների նոր ձևաչափը, նաեւ հենց այդ ժամանակ մենք տեղեկացրել էինք, որ անպայմանորեն քննարկելու ենք արտոնությունների հատվածը եւ երկար քննարկումներից հետո նաեւ արտոնությունները ընդունեցինք։ Այսինքն մենք այն ժամանակ ենք դեռևս դա հայտարարել, որ արտոնություններ նույնպես լինելու են, որպեսզի, այսպես ասած, էքստրեմումներ չունենանք։ Եւ ինչ վերաբերում է արդեն համակարգերին, թե որտեղ է ներդրված, պարոն Հովհաննիսյանին պետք է խնդրեմ տեղեկացնի արդեն ինչ ձևերով կարող են վճարումները կատարել, բայց որ ամենակարևորն է, այսօր այս որոշմամբ, սիրելի երևանցիներ, մենք արձանագրում ենք, որ մինչ այս պահը կուտակված որևէ տույժ տուգանք չի գործում, ամբողջը հաշվանցվելու է ձեր փաստացի սանմաքրման վճարին։